Karabağ'ում այսօրվա մարդասիրական իրավիճակի միակ մեղավորը Հայաստանի անջատողական ռեժիմն է։ Այս մասին Դավելդովին դված հարցազրույցում ասել է Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էջին Ամիրբեկովը։ Նա նշել է, որ Հայաստանի կողմից ամբողջ աշխարհում սկսված արշավը մարտավարական քայլ է Ադրբեջանի արտավորելու և մեզ բոլոր հնարավոր մեղքերի մեջ մեղադրելու, ինչպես նաև մեզ հումանիտար դժվարությունների հետ կապված շահարկելու համար։ Այս արշավը նրանք փորձում են ամրապնդել ստատուս-կվոն այդ վայրերում, նմանակել մասնակցությունը խաղաղործընթացի և առաջընթացի բացակայությունը ողջ մեղքը բարտելով Ադրբեջանի վրա։ Միան ժամանակ Ադրբեջանը բազմիցս ապացուցել է իր բարի կամքը և խաղաղործընթացում առաջ շարժելու անկեղծ ցանկությունը, որովհետև մենք Հայաստանին առաջարկել ենք քննարկումներ անցկացնել խաղաղության պայմանագրի նախագծի հաղորդակրությունների վերականգնման և պետական սահմանի սահմանազատման շուրջ։ Հումանիտար ճգնաժամի միակ պատասխանությունը ընկնում է անջատողականների վրա, որոնք գտնվում են Ադրբեջանի ինքնիշխան տարածքում, ասել է նա։ Ամիրբեկովը հավելեց, որ չի կարելի ասել, որ Ղարաբաղը շրջապակման մեջ է, երբ Լաչինի ճանապարհին կազմակերպվում են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաները, շտաբ օգնության մեքենաները, Ղարաբաղի հայ բնակիչների և այլ տրանսպորտային միջոցներ, որոնք տեղափոխվում են ողջ ամրաժեշտ սնունդը։ Բացի այդ, Հայաստանն ու անջատողականները ցանկանում են շեղել միջազգային հանրության ուշադրությունը հիմնական խաղաղործընթացից, որոնք նրանք կանգնեցրել են քաղաքականությունելով իրավիճակը։ Այսպիսով Աղդամ Խանգյանի ճանապարհով սնունդ մատակարելուց նրանք հրաժարվելը վկայում է այն մասին, որ իրավիճակը ոչ թե մարդասիրական է, այլ քաղաքական։ Եթե բնակչությունը մարդասիրական օգնության կարիք ունի, բայց նրանք հրաժարվում են կենսագային որոշումներ կայացնել, ապա դա ոչ թե մեկին չի կարող ապացուցել, որ սա հումանիտար ճգնաժամ է։